Անգյունգում առաջ 3 հեռուստան գերության եթերում լուրերի հուլիսի 12-ի թողարկումն է, տաղավարում աշխատում է Սալմե Ոսկանյանը, բարև ձեզ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալեչյանը և ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի ներկայացուցիչները հանդիպել են Եվրոպական ներդրումային բանկի պատվիրակության հետ Ռաֆալ Ռիբացկիի գլխավորությամբ։ Կողմերը քննարկել են Եվրոպական ներդրումային բանկի համաֆինանսավորմամբ Հայաստանում իրականացվող ճանապարհաշինական ծրագրերը։ Մասնավորապես անդրադարձ է եղել Հյուսիս հարավ ճանապարհի Սիսիան-Քաջարան հատվածի կառուցման ծրագրի ընթացիկ վիճակի և առաջիկա գործողություններին։ Նշենք, որ Եվրոպական ներդրումային Բանկը վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի հետ համատեղ ֆինանսավորելու է Սիսիան-Քաջարան ճանապարհի 24.25 կիլոմետր երկարությամբ հարավային ենթահատվածի կառուցումը։ Այդ նպատակով նախատեսվում է բանկից ներգրավել 137 միլիոն եվրոյի չափով վարկային միջոցներ։ Այս համատեքստում արծարծվել են վարկային համաձայնագրի ստորագրման ընթացակարգերին, ժամկետներին, ծրագրի իրականացման փուլերին առնչվող մի շարք հարցեր։ Անդրադարձ է եղել նաև հեղեղումների հետևանքով M6 միջպետական ճանապարհի փլուզված հատվածների վերականգնման խնդրին։ Կողմերը քննարկել են ճանապարհի վերականգնման հարցում Եվրոպական ներդրումային բանկի կողմից հնարավոր աջակցության սցենարները։ Նշվել է, որ կլիմայական փոփոխությունները մեծ ազդեցություն են ունենում ճանապարհային ենթակառուցվածքների վրա և ընդգծվել է, որ վերականգնման շրջանակներում նախագծեր կազմելիս պետք է հաշվի առնվեն նաև այն ռիսկերը, որոնք կարող են առաջանալ կլիմայի փոփոխության հետևանքով։ Քնարկվել են նաև Հյուսիսարաֆի Լանջի Գյումրի ճանապարհի կառուցման ընթացքը, որն ավարտական փուլում է, և Գյումրու շրջանցիկ ճանապարհի կառուցման ծրագիրը։ Լոռիում և Տավուշում հաղետից մեծապես տուժեցին ճանապարհային ենթակառուցվածքներ։ Մայիսի 26-ի գիշերը դեպետկետի վարարած ջրերը հունից դուրս գալով M6 միջպետական ճանապարհին մեծ ավերածությունների պատճառ դարձան։ Աղետից օրեր անց միջպետական ճանապարհի բոլոր փլուզված հատվածներում կատարվեց լիցք, ապահովելով ճանապարհի անցանելիությունը։ Սա վերաբերում էր այն հատվածներին, որտեղ ճանապարհն ամբողջությամբ քանդված էր, օրինակ Ձորագետի հատվածում, Հաղպատ Կիսակայարանի հատվածներում։ Աղետից մոտ 1.5 ամիս անց պետք է արձանագրել, որ միջպետական ճանապարհի 50 տասնյակից ավել հատվածներ դեռ մասնակի փլուզված են։ Երթևեկությունը կազմակերպվում է միակողմանի։ Մինչ M6 միջպետական ճանապարհի աղետից տուժած հատվածների հիմնանորոգումը, որը բնականաբար ենթադրում է նաև Հենապատերի վերականգնում, Թումանյանի ճանապարհների շահագործման և շինարարական ընկերությունը երթևեկության անվտանգությունն ապահովելու նպատակով իրականացնում է հողագրունտի լիցք Ձորագետից մինչև Հաղպատ։ 16 հատվածում իրականացվում է ճանապարհի ժամանակավոր վերականգնում։ 22-23 հատված կա, ասենք որ լցնում ենք, ապահովում ենք ճանապարհի երթևեկությունը, հետո կմտածեն ինչ են անելու կա։ Առաջում ապահովում ենք, վտանգը վերացնում ենք, հետո արդեն կորոշեն հենապատ դնենք, ինչ դնենք, հետո որոշելու հարց կա։ Նշենք, որ բազմաթիվ վարորդներ մեզ այն ուղել իրենց բողոքի խոսքը M6 միջպետական ճանապարհի փլուզումների հետ կապված, քանի որ փլուզված հատվածներում հատկապես տեղանքին անծանոթ վարորդները շատ անգամ են վտանգել իրենց ու ուղևորների կյանքը, քանի որ որոշ հատվածներում վտանգի մասին զգուշացնող ժապավենները չեն պահպանվում ու հատկապես գիշերը ցածր տեսանելիության պայմաններում երթևեկությունը միջպետական ճանապարհով դարձել էր խիստ վտանգավոր։ Տավուշի մարզում ապրիլի 19-ից սկիզբ առած սահմանազատման գործընթացը դեռևս ավարտին չի հասել։ Ադրբեջանի հետ ձեռք բերված պայմանավորվածությամբ Հայաստանի Հանրապետության իշխանությունները շատ արագ տեղադրեցին սահմանային սյուները, որոշ ժամանակ անց տեղադրվեցին փշալարեր, լուսանկարներն ու տեսանյութերը հրապարակվեցին։ Ադրբեջանցի սահմանապահներն էլ արդեն կանգնել են սահմանին, սակայն Կիրանցի կամուրջն ու միջպետական ճանապարհի մի հատվածն Ադրբեջանին հանձնելու ուղղությամբ աշխատանքները չեն ավարտվել։ Հունիսի 10-ից Գիրանց գյուղով անցնող միջպետական ճանապարհն այլևս չի գործում, մարդիկ պետք է երթևեկեն Աճարկուտ գյուղով։ Գիրանցի նորակառույց դպրոցն ադրբեջանցի սահմանապահներից բաժանող բետոնե պատ է կառուցվում արդեն, ըստ որոշ տեղեկությունների այն 3 մետր բարձրություն ու 100 մետր երկարություն է ունենալու, շինարարությունը դեռ շարունակվում է։ Թեպետ ըստ հայ-ադրբեջանական հանձնաժողովների միջև ձեռք բերված պայմանավորվածության կամուրջն ու ճանապարհի այդ հատվածը պետք է ադրբեջանի վերահսկողությանն անցնեին հուլիսի վերջին, սակայն ինչպես միշտ ադրբեջանը ժամկետից շուտ է ստանում այն, ինչ պահանջում է Հայաստանի Հանրապետության իշխանություններից։ 160 կետեմի հետ զրույցում Կիրանցի բնակիչ Մասի Սավալյանն ասել է, որ գյուղում շինաշխատանքներն այս պահին էլ շարունակվում են, որով իբրև թե Կիրանց գյուղը բաժանում են ադրբեջանին հանձնած տարածքներից և իբր դրանով գյուղի ու գյուղացիների անվտանգությունն են ապահովելու։ Նրա խոսքով որևէ մեկը իրենց որևէ բացատրություն չի տվել, թե ինչու են ժամանակից շուտ հանձնում ադրբեջանին, ճանապարհներ են սարքում, ճանապարհներ են կտրում, ինչ որ ակտիվ շինաշխատանքներ են իրականացնում
պատրաստում, որ ամեն ինչ իդեալական լինի։ Տավուշի վարսպետարանից, Հայաստանի Հանրապետության կառավարությունից և պատկան մարմիններից որևէ տեղեկություն չեն ստացել և ինչպես Մասիս Ավալյանն ընդգծել, որևէ մեկից լուրջ պատասխան չեն ակնկալում։ Այս իշխանության գործելավոճից ամենաճիշտը դուք եք տեղեկացված, գիտեք ինչ են ասում ու անում։ Այնպես որ իրենց համար այս ամենն օրինաչափ է, այս ընթացքում Տավուշի վարսպետն էլ չի եկել գյուղ, որպեսզի տեսնի, ինչ վիճակ է։ Կարելի ասել, կիրանցեցիներին թողել են միայնակ փշալարերի ու փշալարերից այն կողմ կանգնած ադրբեջանցիների հետ ընդգծել է կիրանցեցիները բնակիչը։ Բնակչի խոսքով կիրանցում իրավիճակն ինչպես եղել է լարված, շարունակում է մնալ այդպիսին, գյուղում նախկինի նման չէ վիճակը, որ բոլորը սովորական իրենց կյանքով ապրեն։ Մարդիկ մտածում են, թե ինչ պետք է անեն մինչև ադրբեջանցիների գալն այդ հատվածներ, ոչ փշալարերը, ոչ էլ այս սահմանային սյուները մեր անվտանգությունը չեն ապահովելու, եզրափակել է Մասիս Ավալյանը։ Կիրանցում արտագաղթի միտում կա, կիրանցի ժողովուրդը մտավախություն ունի, որ ադրբեջանցի սահմանապահների կողմից կկատարվեն անասնագողություն, կդրսևորվի անպարկեշտ պահվածք, այսպես է արտահայտվել ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավոր Գառնիկ Դանիելյանը։ Նրա խոսքով իրեն հասած տեղեկությունների համաձայն ադրբեջանցի սահմանապահները քամահրանքով ու ծաղրանքով են վերաբերվում կիրանցեցիներին, ավելացել են անվտանգային ռիսկերը, անասնագլխականակի կրճատում է տեղի ունեցել, և այս ամենի հետևանքով կարճ ժամանակահատվածում կդադարկվի ոչ միայն գյուղը, այլ նաև տարածաշրջանը։ Եթե ինչ-որ մեկը մտածում է, որ անընդհատ հանձնելով ադրբեջանի ախորժակները բավարարելով ադրբեջանցիները շատ ավելի զուսպ, շատ ավելի պարկեշտ ու շատ ավելի նորմալ իրենց կպայն, չարաչար սխալվում են։ Ադրբեջանը գնալով ավելի ալկտի անալու, ավելի նոր պահանջներ ադնելու, հլա վերջնական չեն իրա պահանջները Տավուշ հետ կապված, և այն ամեն ինչ ինչ-որ, որ ես չեմ դադարում ասեմ, Ադրբեջանը չի հանձնել 31 բնակավայրերը, որ հայկական կողմ պահանջելա։ Եվ ես հարց եմ ուղղել, ասում, բայց բնակավայրերը այդ պահանջները բաձեր, ուրախի չեք ադրբեջանական կողմից պահանջում։ Եվս մեկ անգամ հաստատել են, որ դա ոչ թե սահմանազատում սահմանագծումա, այլ միակողմանի զիջումա։ Բերքաբերից մի միլիմետր հող կպած գյուղնա Կիրանց գյուղից, տվել են, չեն տվել, ու չեն էլ պատրաստվում տան, չեն տալու։ Գառնիկ Դանիելյանը Կիրանցում կատարվող իրողությունները համեմատել է Արցախի իրավիճակի հետ։ Նրա խոսքով ուղիղ Ադրբեջանին կամ սահմանի երկայնքով են անցնելու մի շարք կոմունիկացիաներ, ստրատեգիական նշանակություն ունեցող բարձունքներ, գազամուխ, ինտերնետ մալուխներ, ճանապարհներ և Ադրբեջան իր բռի մեջ է պահելու Հայաստանի զարկերակը, և ցանկության դեպքում այս ամենը կարող է օգտագործելի վնաս Հայաստանի։ Ամբողջ ճանապարհի հատվածով ադրբեջանական դրոշներ են տեղադրվում, արդեն Կիրանցի են բարձունքը, որ տրվել են արդեն Կիրանցի, դե բարձր ծածանվում է ադրբեջանական դրոշը, իսկ ճանապարհի եզրին ադրբեջանի հատուկ նշանակության ստորաբաժանումներն են, ոնց որ Շուշիում կանգնում են, չէ՞ ադրբեջանի հատուկ նշանակության ստորաբաժանումը, Հայաստան Վրաստան միջպետական ճանապարհի վրա կանգնելու են ադրբեջանի հատուկ նշանակության ունեցող ստորաբաժանումները, էլի սրանք գնալու են երջանկան, ասեն, բայց ի՞նչ երջանիկ ենք, որ ադրբեջանցի զինվորներն են այդտեղ, իսկ Հայաստանի սահմանում Խաչերի լույսերն են անջատում, որ խաչի լույսերը չկա, իրանք չգրգրվեն, բայց ադրբեջանի դրոշը կարա լինի, ադրբեջանը կարա արդեն հայկական գյուղը կիսի տեղ տեղակայվի, իրանք էլ երջանի կլնեն դրանից։ Վաղը մարզկենտրոն Վանաձորում ամենքապետարանի նախաձեռնությամբ կանցկացվի համակարգային շաբաթօրյակ։ Շաբաթօրյակին կմասնակցեն ամենքապետարանի աշխատակազմը, ամենքապետարանի ենթակայության հոակները, բազմաբնակարան շենքերի համատիրությունները, կօգտագործվի սանիտարական մաքրման համար առաջեշտ պարագաներ և տեխնիկա։ Մեկնարկը նախատեսվում է ժամը 10-ին Հայքի հրապարակից։ Իսկ Թումանյան համայնքում կատարվում են ճանապարհահարթեցման աշխատանքներ։ Թումանյանի համայնքապետարանի ջանքերով վերանորոգվում են Շամուտի ներբնակավայրային ճանապարհները։ Կատարվող աշխատանքներին աջակցել են նաև համայնքի բնակիչներ, ովքեր տրամադրել են անձնական տեխնիկա ճանապարհահարթեցման աշխատանքները լիարժեք կատարելու համար։ Ստեփանավան համայնքում արդիականացվում է գիշերային լուսավորության ցանցը, համայնքի սպարապետ Խորենացի Սայատնովա, Պիոներներ Գարեգին Նժդեհ, Նալբանդյան, Ռուսթավելի, Անդրանիկի, Սուրբնշան, Չարենցի փողոցներում գիշերային լուսավորության համակարգը փոխարինվում է էներգախնայող LED լուսատուներով։ Համայնքում ընդհանուր թվով տեղադրվում են 216 LED լուսատու, աշխատանքները իրականացվում են Ստեփանավան համայնքի 2024 թվականի բնական միջավայրի պահպանության վերականգնման ծրագրի շրջանակներում։
Դեր 44 օրյա պատերազմից հետո Արցախցի բազմաթիվ ընտանիքներ հաստատվեցին Դեբեթ գյուղում։ ԿՈԱՖ-ը, կամ ինչպես առավել հայտնի է Հայաստանի Մանուկներ հիմնադրամն, այս գյուղում երկհարկանի շենք կառուցեց տվյալ ընտանիքների համար։ Գյուղն այսօր էլ շարունակվում է համալրվել Արցախից բռնի տեղանված նոր ընտանիքներով, բայց այստեղ մի խնդիր կա։ Դեպետն այն բնակավայրերից է, որ մշակության համար նախատեսված հողեր գրեթե չունի, այնինչ եղել է արդեն վաճառված է ու ծառայելու է բիզնես նպատակով, իսկ դա դժվարացնում է նոր բնակիչների կյանքը, հնարավորություն չտալով զբաղվել հողագործությամբ և այդպես գոնե ապահովել ընտանիքի հոգսերը։ Մանրամասները տեսանյութում։ Դեպետում Հայաստանի Մանուկներ հիմնադրամի միջոցներով կառուցված 9 բնակարանով շենքում Արցախցի ընտանիքները հաստատվել են դեռ 44-օրյա պատերազմից հետո։ Բնակարանային պայմաններից գոհ են 10 տարով անհատույց օգտագործելու իրավունք ունեն, սակայն աշխատանք չեն գտնում, հող մշակել կամ անասուն պահել էլ չեն կարող։ Քրիստինե Թանդիլյանի ընտանիքը բարբերաբար օգնություններ է ստանում, տարածք ու անասնագոմ չունենալու պատճառով վերջերս հրաժարվել է կովից ու հորթից։ Որ պահել տեղի մի փորթը ինչ տեր մնակովը իրանցներ, բայց մի որ գոմ չունեի, ետ տվի ասի չեմ ուսում, երբ կունենամ ընդով էլ կասեմ, մի կանաչի փող չունեմ, որ ցանեմ։ Ընտանիքին կերակրող նամուսինն է, որ երբեմն հաջողացնում է աշխատանք գտնել Երևանում։ Ռեխես օպերացիայի խնդիր ունի, տանտեմ օպերացիա գումար չունի, չիմ ենիսյով, նաղդով, այնքան պարտք ունեմ խանութում, չեմ կամ տեղավորվեմ, որտամ։ Պետությունից 60 մանեթ ստանում եմ նպաստու թոշակը։ Ընտանիքի տատիկն էլ Աքորից տեղափոխվել է Դեպետ հույսով, որ այստեղ կօգնի որդու ընտանիքին անասնապահության կամ հողագործության մեջ, բայց սպասումները չեն արդարացել։ Դուք ասեք պակետակոչ ունենք, չգիտենք ինչ ունենք, հող չկա, որ կանաչի ծան, ոչ մի բան, չիմ սարջորա, մի տեղ էլ հող չկա։ Արցախցի կանայք Դեպետում աշխատանք գտնելու մասին են երազում, երջանիկ են նրանք, ովքեր սպասարկման ոլորտում կարողացել են գործ գտնել, ասում է Տիկին Նաթելան։ Մենակ աշխատանք լի, ամեն ինչ լավ կլի։ Չեն ընդունում 50-ից բարձրներին, չեն ընդունում, ջահել են ուզում, դե ջահել են չունեն, ջահել են թուրքայր խատերը, ոնց է աշխատի, այդ ենց։ Կյանքն արցախցիների հարկի տակ խաղաղ է, երեխաներն ամռան շրջանում գետի ձուկ են որսում, լողում, խաղում, փոքր այս շենքում 21 երեխա է մեծանում։ Մեր կյանքը ուրախ լի անցնում, մենք ոչ մեկից բողոք չունենք։ Երեխին շատ չի խասում։ Երեխա է, մեր երկու հատ թորնիկ ունենք, այս է հենց ենք, ընտիր ապրում ենք, կարևորը մենք համերաշխ ենք, մնացածը գիտեք։ Արարատ Համբարձումյանը Արցախի Մատաղից գյուղից 2029 է տեղափոխվել, գյուղում աշխատանք է ունեցել, այստեղ մյուսների նման անգործ է, դիմել է Դեպետի վարչական կենտրոն գոնե մի փոքր հողակտոր ունենալու ու մշակելու հույսով, բայց մերժվել է։ Մեր կանգամ ասել է ստեղացմանների փողով, ասաղ առատը սախսեպականություն է, ոչ մինն է, ոչ իմ բան չի անեմ, ոչ մինն է հարցի։ Ինչպես հարևանների մեծ մասն, այնպես էլ Արարատն ապրում է հիվանդության կենսաթոշակով, բայց ասում է դժգոհել էլ չեն ուզում, կարևորը տանիք ունեն, մնացածը ժամանակի հարց է։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրերանգյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսական Ֆրենք Փալոնն, անդրադառնալով Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի միջև Վաշինգտոնում հուլիսի 10-ին անցկացված հանդիպման ընդգծել է, որ ԱՄՆ-ն պետք է աջակցի Հայաստանի ինքնիշխանությանը և պաշտպանությանը։ Կոնգրեսական այս մասին նշել է X-ի իր միկրոբլոգում կատարած գրառման մեջ, հավելելով, որ ուրախ է տեսնել, թե ինչպես է Էնթոնի Բլինքենն աշխատում Երևանի և Բաքվի միջև խաղաղության հաստատման ուղղությամբ։ «Ես ուրախ եմ, որ պետքարտուղար Էնթոնի Բլինքենն աշխատում է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման ուղղությամբ, սակայն այդ խոսակցություններն անիմաստ են, քանի դեռ իրական հետևանքներ չեն եղել Ադրբեջանի շարունակվող ագրեսիայի և մարդու իրավունքների կրկնվող խախտումների համար»։ ԱՄՆ պետքարտուղարությունը պետք է աջակցի Հայաստանի ինքնիշխանությանն ու պաշտպանությանը, գրել է Փալոնը։ Երեք Սյունիքում զորացրված զինծառայողներ տեղափոխող մեքենայի վթարից մահացածներից մեկը եղել է Իջևան համայնքի բնակիչ Արմեն Մամյանը։ Այս մասին հայտնել են Իջևանի քաղաքապետարանից գրառում անելով համացանցում։ «Ցավակցում, ուժ և տոկունություն ենք մաղթում մահացածների ընտանիքներին և հարազատներին, իսկ վիրավորներին շուտափույթ ապաքինում», նշված է քաղաքապետարանի էջին հրապարակված գրառման մեջ։ Հիշեցնենք, որ երեք տեղի ունեցած վթարից մահացել են երկու հոգի, մնացած երեք զորացրված ծառայողները բարեբախտաբար ողջ են մնացել, ստացել են մարմնական վնասվածքներ։
Վերջերս տարբեր քաղաքական գործիչների, վերլուծաբաների ու քաղաքագետների կողմից հնչում են ամենատարբեր կարծիքներ կապված հայ-ռուսական հարաբերությունների վերաբերյալ։ Հայ և ռուս քաղաքագետների ու գործիչների միջև ասես սկսված լինի քաղաքական դուելներ, հնչում են ամենատարբեր ու իրարամերժ դեպատներ, քննադատական խոսքեր եւ այլն։ Այս անգամ հայ-ռուսական երկկողմ հարաբերությունների անն է անդրադարձել ազգային ժողովի փոխնախագահ Արշակ Հակոբյանը եւ ասել, որ հայկական կողմն ունի հարցեր, որոնց պատասխաններն ակնկալում է Ռուսաստանի։ Աշակյանի խոսքով կան նաև խնդիրներ երկկողմ հարաբերությունների մեջ, որոնք ըստ իրեն բաց հարցեր են, որոնք քննարկվում են կապված թե ՀԱՊ գործունեության հետ, թե միջազգային պայմանագրերի կատարման ընթացքի հետ, թե Հայաստանի Հանրապետության անվտանգային միջավայրի և թե 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթի կետերի կատարման և չկատարման հետ։ Նա հիշեցրել է, որ Ռուսաստանի Դաշնության միջխորհրդարանական հանձնաժողովի համանախագահն է եւ ռուս գործընկերոջ հետ շփումների ֆորմատը ճիշտ է փոքրինչ փոփոխվել է, սակայն պահպանվել է։ Արշակյանը չի ցանկացել մեկնաբանել Ռուսաստանի Դաշնության փոխարտ գործնախարար Միխայել Գալուզինի երեկվա Հայաստանի ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին մասնակցության վերաբերյալ հայտարարությունը, նշելով, որ Հայաստանի Հանրապետության անվտանգային համակարգին վերաբերող բոլոր հարցերը որոշում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Իսկ այսօր արդեն Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի տեղակալ Միխայել Գալուզինը նոր հայտարարությամբ է հանդես եկել, նշելով, որ Ռուսաստանն անհանգստացած է, որ Եվրոմիության առաքելությունը հայ-ադրբեջանական սահմանին Հայաստանի հավանությամբ կարող է դառնալ մշտական։ ՌԻԱ Նովոստի փոխանցմամբ կա հիմ կարծելու, որ արևմուտքի երկրները Հայաստանում Եվրոպական միության առաքելության շրջանակում իրականացնում են ռուսական օբյեկտների դեմ, ինչպես նաև Հայաստանի հարևան երկրների դեմ լրտեսական տեղեկությունների հավաքագրման գործընթաց։ Անհանգստացնող է այն, որ առաքելությունը ոչ միայն ընդարձակվում է, այլ նաև կարող է ժամանակավորից դառնալ մշտական, ասել է Գալուզինը։ Նա հավելել է, որ Եվրամիության Հայաստանի առաքելության կազմում Կանադայի ներկայացուցիչների ընդգրկումը փաստացի նշանակում է, որ ՆԱՏՕ-ն փորձ ում են արտափանցել հարավային Կովկաս։ Ռուս բարձրաստիճան դիվանագետը նաև ասել է, որ Երևանի և մյուս ռեգիոնալ գործընկերների հետ շփումներում Մոսկվան մշտապես բարձրացնում է Եվրամիության առաքելության հարցը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանը BRICS-ի 10-րդ խորհրդարանական համաժողովի ժամանակ հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է շարունակել Ադրբեջանի հետ համանասատման գործընթացը և սեղմ ժամկետում ստորագրել խաղաղության պայմանագիր։ Նա նշել է, որ արդեն համանասատվել է հայ-ադրբեջանական սահմանի մոտ 12 կիլոմետր հատվածը և երկու կողմերի համանապահ ծառայությունները տեղակայվել են սահմանի համապատասխան հատվածներում, ապա ընդգծել, որ Հայաստանը միջազգայնորեն ճանաչված իր տարածքից դուրս հավակնություն ներչունի։ Նա ընդգծել է, որ Հայաստանը ոչ միայն պատրաստ է, այլև շահագրգռված է միջազգային տարածքի երթուղիների մաս դառնալ տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման ճանապարհով։ Ազգային ժողովի փոխոսնակի խոսքով կասկած չկա, որ հարավային Կովկասում խոշոր ենթակառուցվածքային նախագծերը կարող են միավորող գործոն դառնալ տարածաշրջանի երկրների համար, հանգեցնելով տնտեսական հարաբերությունների համակարգի կայուն տարածաշրջանային մոդելի ձևավորման։ Իսկ ահա հրապարակ թերթգրում է հայ-ադրբեջանական սահմանազատման համատեղ հանձնաժողովի կանոնակարգը, որը պետք է հաստատվեր հուլիսի 1-ին, դեռ կողմերի միջև համաձայնեցված չէ։ Բանակցությունները ըստ իշխանական աղբյուրի կառուցողական հուն չեն մտել։ Իսկ այդ կանոնակարգով իբրև թե պետք է իրականացվեր սահմանազատումը, գծվեին հայ-ադրբեջանական սահմանները և պետք է սահմանվեր, թե որ տարածքն է հաջորդիվ սահմանազատվելու։ Պետք է ամրագրվեր, որ սահմանազատումն իրականացվում է Ալմատայի հռչակագրով և այդ ժամանակների քարտեզով, սակայն Ադրբեջանը Տավուշյան 4 գյուղերը ստանալուց հետո պահանջում է, որ ինքը որոշի, թե որն է սահմանազատվող հաջորդ տարածքը։ Հայկական կողմը դիմադրում է, ասելով, թե առանց այն էլ մեկնարկտրվել է ձեր ուզածով, հիմա պետք է գործընթացը տեղափոխել այն տարածքներ, որտեղ 44-օրյա պատերազմից հետո ադրբեջանական կողմն օկուպացրել է Հայաստանի Հանրապետության սուվերեն հողը, Ջերմուկի Գեղարքունիքի հատվածներ։ Հակառակ պարագայում, եթե հաջորդ այն էլ Ադրբեջանի օգտին լինի, հայաստանյան ներքաղաքական գործընթացները կարող են անկանխատեսելի դառնալ։ Իսկ Ադրբեջանը համառորեն ցանկանում է շարունակել Սյունիք Նախիջևան հատվածում, որ այս փուլում էլ Տիգրանաշենը ստանա։ Նաև պահանջում է նախ անդրադառնալ 4 անկլավներին՝ Տավուշի մարզի 3-ին ու Տիգրանաշենին, իսկ դա ոչ թե սահմանազատման, այլ միակողմանի հանձնման քայլ է լինելու, և հրաժարվում է Ալմատայի հռչակագիրն ամրագրել կանոնակարգում, իմաստն այն է, որ յուրաքանչյուր հատվածում նոր հիմքեր մոգոնեն, Տավուշում 76 թվի քարտեզներ, հաջորդում բոլորովին այլ հիմք կլինի։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը երեկ ըստ էության չթաքցրեց, որ սահմանազատման գործընթացը սարեցված է, միայն հույս հայտնեց, որ սահմանը կվերարտադրվի Ալմատայի հռչակագրի սկզբունքների հիման վրա, եզրափակում է օրաթերթը։
Տավուշը հանուն հայրենիքի շարժման ակտիվիստ Աշոտ Հարությունյանն, ով նախկինում երկար տարիներ աշխատել է գյուղատնտեսության նախարարությունում, մտահոգիչ վիճակ է ներկայացրել կապված մեր երկրում գյուղատնտեսության վիճակի հետ։ Կառավարության նիստի ժամանակ ընդամենը 3 զեկուցող հարցերից մեկը վերաբերում է որևիցե ընկերություններից մեկին, կարևոր չի ՖՉ-ի անունը, ԴԿ-ի անունը, տվեցին հերթական 52 միլիոն հարկային արտոնություն։ Եվ մինչև այդ է, ես հետագայում նայել եմ նյութերը, արդեն այդ արտոնությունները գերազանցել են ևս հարյուրավոր միլիոնները։ Այն դեպքում, երբ որ այսօր գյուղերում լուրջ խնդիրներ կան, կա բարի բուն իմաստում ժողովուրդ մտնում են գյուղեր, աղքատության հոտ է գալիս արդեն։ Դա բնորոշ հոտ ունի, ովքեր գիտեն ինչ է դա, հասկանում են։ Այն շենությունը կորել է, ժպիտը կորել է, աշխատասիրությունը գյուղում երուզերը կոտրվել է։ Ինչի հետևանք է սա, ոչինչ տնտեսական քաղաքականության։ Գյուղատնտեսության փորձագետը կրկին խոսել է մեր երկրի պարենային անվտանգության մասին, որը մտահոգիչ է։ Մեր ժողովրդի հիմնական սննդամթերքը ներկրվում է, չի արտադրվում ռազմավարական քանակությունները։ ԵՒս հարյուրավոր միլիոնները։ Այն դեպքում, երբ որ այսօր գյուղերում լուրջ խնդիրներ կա բարի բուն իմաստում ժողովուրդ մտնում են գյուղեր, աղքատության հոտ է գալիս արդեն, դա բնորոշ հոտ ունի, ովքեր գիտեն ինչ է դա, հասկանում են։ Այն շենությունը կորել է, ժպիտը կորել է, աշխատասիրությունը գյուղում երուզերը կոտրվել է։ Ինչի հետևանք է սա, ոչինչ տնտեսական քաղաքականության, հասկակործան քաղաքականության։ Ամեն անգամ բարձրաձայնել եմ, ասել եմ, որ պատերազմող երկիր են, ժամանակ առ ժամանակ ճանապարհները փակվում են, մենք պարենային անվտանգության հարցը պետք է պարտավորենք, պետք է պարենային արդարության, այսպես ասած, աղյուսակը լինի ամենօրյա ձեր աշխատանքի սեղանին և դրանից բխի ձեր բոլոր ռազմավարական ծրագրերը, խնդիրները, բայց կատարում են լրիվ հակառակը։ Մեր հանրապետության ամեն տարվա ծորենի սպառման ծավալը կազմում է մոտավորապես 900,000, երբ են ընտանի եղել է 1 միլիոն տոննա։ Եվ պատկերացրեք, այդ հիմնական ծորենի քանակության մեծ մասը 450,000-ից 500,000 տոննա ներկրել է Ռուսաստանի դաշտությունը։ Եվ ամեն անգամ ասել եմ, որ փորձեք Հայաստանում չմշակվող հողերը, որտեղ որ մեզ ներդրումը չէ ծանրում, մշակել, պարենային ազգտանգությունը կարգավորել, հաճարակին կարգավորել։ Տավուշի մարզի արճիս բնակավայրում բերքը չի հասնում այգեգործներին, բայց այստեղ պատճառն այլ է։ Հատկապես մեծ վնասներ են կրել դեղցի և թզի այգիները։ Այստեղ վերջին տարիներին մեծ թափ է ստացել հատկապես չրագործությունը, դարձել է գյուղի հարսների ամենօրյա զբաղմունքը, ինչու՞ չէ նաև առևտրով զբաղվելու հնարավորություն տվել բնակիչներին։ Սակայն այս տարի չրագործները դժգոհում են ստացված բերքից, կլիմայական անոմալ պայմաններում դժվար է բերք ստանալ։ Այս արդեն ծաղիկ ասացնա մեր, որ այսինքն երկու անգամա բերքատվությունը ելնում, այս առաջի բերքն է ու այս ձև եղել այս տարի։ Սա արդեն փչացած է։ Արդեն փչացած է, հա, չի լինի սա։ Մրգերից թուզը հատկապես շատերին է բերում արճիս, խնդիրը միայն տեսնելը կամ համտեսելը չէ։ Վերջին տարիներին չրագործությունը արճիսի տան հարսների բիզնես սկսելու լավագույն տարբերակներից է։ Տիկին Նատալյան գյուղում ու ոչ միայն, հայտնի է Տավուշի անմահական մրգերից չրեր պատրաստելու վարպետությամբ։ Ասում է, չրագործությամբ զբաղվելը արդեն երկար տարիների պատմություն ունի։ Պատմություն, սիրելի զբաղմունք, մեկ-մեկ էլ եկամտի աղբյուր, որ այս տարի կարծես թե կիսատ է մնացել։ Գյուղատնտեսական տարին հաջող չեղավ, բերքը սակավ է, բնականաբար չրի գործընթացին չհասավ։ Ցույց է տալիս տնամերձ այգու ծաղիկ տեսակի թզի ծառերը, որոնք ամբողջությամբ ցրտահարվել են։ Հիմա էլ գյուղացիների լեզվով ասած տոցն է խփում։ Երևի ցուրտը ցրտահարությունից, հետո էլ արդեն անձրևները երկարատև եղավ ու կարծում եմ, որ դա կլինի պատճառը դառած։ Շուկա չենք կարող հասցնել, ամեն տարի ասենք շուկայում վաճառել են, միշտ էլ այս ժամանակ արդեն տալ ենք վաճառումը եղել է, բայց այս տարի դեռ ոչ մի հատ նույնիսկ չենք էլ կերել։
սենց հայել տոթը տվելա։ Գյուղի հարցները չլիսակավությունից են խոսում, այգետերերն էլ այգիներում բերք չլինելուց ու դրա հետևանքով առաջացած խնդիրներից։ Ինչպես ժողովրդական խոսքը կասեր, ամեն մեկը իր դարդն է լացում։ Ալբերտ Մինասյանը տեղացիներին առավել հայտնի Ճալա կոչվող դեպետի գետահովտում բերքատու այգիներ ունի։ Զբաղվում է թզի, դեղցի, արքայանարնջի, ինչպես նաև մեր զարևադարձային մրգերի մշակությամբ։ Մեր տարածաշրջանը այգե գործ են դարել, կարելի ասել ագրոնոմ դաժե։ Դաժե գիտեն ինչ ժամի ինչ դեղ են սրսկելու, որ ծառին բուժեն։ Ճիշտն ասած, այս տարի այնքան շատ բարենպաստ չի, մոտավոր ասենք դեղցի լսելով մյուս հարևաններին, այգետերերին, երևի թե բոլորը մի քիչ դժգոհ են, երաշտը մի մոմենտ շատ եղավ, նա պտղաթափ կատարեց ու դրա համար բերքը մի քիչ ստացվեց։ Այգեգործի շուրջ 1 հեկտար այգին եւս անմասն չմնաց, վերջերս Տավուշը եւ Լորին ցնցած ջրհեղեղից։ Հետը գնացել եմ սրանից էլ բարձր, այս դե գետի տիղմի բաները դեղցի վրա լրիվ մնացել եմ։ Իվերի մասերը ինչքան տարբերությունը մեծ ամակուր արդեն, տանձնքերի վրա էլ երևում։ Սրանց էլ էսօր սրսկեց, այս աչի։ Եթի բան են, տակի շիվերից կոտրատել էր, մաքրել են, դուս հարդ տարածություն էր, թե ոնց արել արխերը թողել է, կես տեղը թումբաս արդել, տեսան ես բան չեմ կարան եմ մնում է, մի կիչ հետո նորայգի ստեղ արդեն, իսկ այդ մասերը նայքի, որ գնացել է լրիվ մաքրել է։ Ասում է ամեն դեպքում իր բախտը բերել է, այգու դիրքը բարձր է եղել, ջուրը մտել է, բայց մեծ ավերվածություններ չի եղել, համեմատած հարևանների այգիներին իրենը էլի վերականգնել կհաջողվի։ Տակի հարևաններին նրանց դիրքն ավելի ցած է այգու, նրանց շատ է վնաստվել, եթե ասեմ նրանց 100% վնաստվել, ինձ 50%, 60% վնաստվել, նրանցը շատ շատ է, գետը հիմնականում նրանց այգու մեջով է գնացել, իմն եկել է կանգնել հանդարտ ու կամացելի հետ քաշվել մի 3 օրից, իսկ նրանց նանթաթ հոսեց մեջով, քանդեց, ծապոկեց, ծարտարա, վերջը։ Դեպետի ջրերը մի բանում են միայն օգնել այգեգործներին, կես կատակ, կես լուրջ ասում են այգիներից վերջնական ոչնչացրին կրծողներին, որոնց դեմ տարիներով պայքար էին մղում ու այդպես էլ արդյունք չէին ստանում։ Մի հատ առավելություն կար ընդամենը, որ մկները, կրծողները շատ էին այգում ու այսօր չեն երևում, երևի հենց այդ ջուրը, որ կանգնել 2-3 օր, այդ կրծողներին վերացրեց, բուժում կատարեց, բնական բուժում։ Ասում են Տավուշում ընդունված մի կարգ կա, եթե այգետերը այգում է, ուրեմը տանն է, հետևաբար տունը այս տարի, էլի ոչինչ, մի քիչ կիսատ կմնա, բայց հույսով, գալիք տարվա առատ բերքի ակնկալիքով, հավելում է զրուցակիցս ու անցնում իր ամենօրյա աշխատանքներին, որն է բուժում է ծառերը տարատեսակ հիվանդություններից։ Մանանավարոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր անգյուն գումարած 3 հեռուստանկերություն։ Շառնակում ենք թողարկումը։ Դիվանագետների համայնական խորհրդի կազմակերպած Հայաստանի արտաքին քաղաքականության վերահաս վտանգները, ինչպես չկորցնել եւ ձեռք բերել դաշնակիցներ թեմայով աշխատանքային գլոր սեղան քննարկումը, որին մասնակցեցին դիվանագիտական, փորձագիտական, գիտական, քաղաքագիտական համայնքների բազմաթիվ ներկայացուցիչներ, քննարկման ընթացքում տեղի ունեցել մտքերի ակտիվ փոխանակություն հետեւյալ ուղղություններով. Հայաստանի համար չափազանց կարևոր ու ռիսկային տարածաշրջանային զարգացումներ, արտաքին քաղաքականության ձախողումներ, ինչու է Հայաստանն անընդհատ կորցնում բնական դաշնակիցներին, ինչ է պետք անել վերականգնելու համար Հայաստանի անվտանգային դաշնակցային միջավայրը, ինչպես Արցախի հարցը պահել օրակարգում, ռազմավարական հարաբերությունների վերագործարկման հնարավորությունները Ռուսաստանի, Իրանի, Հնդկաստանի եւ Չինաստանի հետ եւ հայկական աշխարհի ներուժի օգտագործման կենսական անհրաժեշտությունը։ Մասնակիցների գնահատմամբ գործող իշխանությունը վարում է անհերատես եւ վտանգավոր արտաքին քաղաքականություն, որի արդյունքում Հայաստանը հայտնվել է չափազանց խոցելի վիճակում։ Մոտ ժամանակներում այս ընթացքը կարող է երկիրը տանել դեպի լիակատար մեկուսացման առանց որևէ դաշնակցի և անվտանգության մեխանիզմների, այն վերածելով ոչ կենսունակ պետության։ Հայաստանը պետք է ակտիվացնի իր աշխատանքը գործող անվտանգային համակարգում, փորձելով գտնել առկա տարաձայնությունների և խնդիրների լուծման ճանապարհները, ինչպես նաև ձեռք բերել իրավիճակային դաշնակիցներ։ Հայաստանը պետք է շարունակի Ադրբեջանի հետ խաղաղության շուրջ բանակցությունները, դարձնելով այն փոխշահավետ երկու երկրների միջև և ողջ տարածաշրջանում կայուն ու երկար
տարատև խաղաղության հաստատման նպատակով։ Դրան հասնելու համար էապես կարևոր է բանակցություններում քաղաքական կարգավորումը երաշխավորող միջնորդի ինստիտուտի գործարկումը և Արցախի թեման բանակցային նորակարգ վերադարձնելը։ Զուգահեռ անհրաժեշտ է հնարավոր բոլոր ուղղություններով, այդ թվում միջազգային կառույցների և հիմնական ուժային կենտրոնների հետ աշխատանքներ տանել Արցախահայության միջազգային ճանաչված անկախտելի իրավունքների վերականգնման համար ներառյալ հայրենի հողում երաշխավորված և անվտանգ ապրելու իրավունքը։ Դիվանագետների համահայկական խորհուրդը արձանագրում է ժամանակի սղությունը Հայաստանից բռնացող արտաքին վերահսվտանգները կասեցնելու համար։ Միաժամանակ խորհուրդն իր խորը համոզմունքն է արտահայտում, որ նպատակաուղված, ճիշտ, հետևողական, համակարգված, գրագետ և սկզբունքային քայլերի արդյունքում հնարավոր է էապես շտկել իրավիճակն ի վերջո վերադառնալով երկրի անվտանգ, կայուն և տևական զարգացման հուն։ Այլ թեմաների մասին. Միացյալ Նահանգների և Եվրամիության կայացրած որոշումները դադարեցնել Վրաստանի պաշտպանության ոլորտի համար նախատեսված հատկացումների տրամադրումը ափսոսանք է առաջացնում, քանի որ չի համապատասխանում հարաբերությունների վերալիցքավորման մեր ակնկալիքներին։ Այս մասին հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն վրացական կառավարության նիստի ժամանակ։ Նա նշել է, որ հարաբերությունները իրոք վերալիցքավորման կարիք ունեն և Վրաստանը պատրաստ է դրան և ակնկալում է ընդառաջ քայլերի իրականացում արևմուտքից։ Նա նաև ասել է, որ նման որոշումները արդյունավետ համարել չեն կարող հարաբերությունների վերականգնման տեսակետից։ Այնուհանդերձ, վարչապետ Կոբախիձեն հույս է հայտնել, որ ապագայում պրագմատիկ, ռացիոնալ, ճիշտ և արդարացի քայլեր կձեռնարկվեն և դրանք կնպաստեն, որպեսզի ԱՄՆ և Վրաստանի միջև հարաբերությունները վերալիցքավորվեն։ Վերին Լարսի անցակետով անցնող ճանապարհին հերթեր չկան, իսկ անցակետն աշխատում է բնականոն հունով։ Այս մասին Սպուտնիկ Արմենիային հայտնել է Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպանության մաքսային կցորդ Վահան Հակոբյանը։ Նա նշել է, որ Հայաստանից 500 բեռնատար է մեկնել Վերին Լարսի ուղությամբ, մի մասը գտնվում է Վրաստանի տարածքում, իսկ մյուս մասն արդեն մաքսազերծում է անցնում անցակետում։ Հակոբյանի խոսքով Վերին Լարսում օրական շուրջ 150 հայկական բեռնատար է մաքսազերծում անցնում։ Հայաստանից դեպի Ռուսաստան սահման ճանապարհը հայկական փոխադրողների համար տևում է 2-3 օր։ Ամերիկացի աստղալուսանկարիչ Մարկ Ջոնստոնը արեգակի անհավանական մանրամասն լուսանկարներ է արել, որոնք բացահայտում են մեր աստղի բուրն բնույթը արեգակնային առավելագույնին հասնելու ընթացքում։ Ջոնստոնն այս լուսանկարներն արել է Արիզոնա նահանգի Սքոտդեյլ քաղաքի տամբակից։ Առաջին լուսանկարում խոշոր պլանով կարելի է տեսնել երկու պայծառ բծեր պլազմայի փայլուն աղեղների կողքին, որոնք հայտնի են որպես թելեր, որոնք պոկվել են մակերեսից։ Ջոնստոնը նշել է, որ կենտրոնի ստորին աճանկյունում գտնվող պլազմայի մեծ մուգ քարակուսի ծածկը բավականաչափ մեծ է, ծածկելու երկրի չափ 25 մոլորակ։ Նա նաև դա բնութագրել է որպես բացարձակապես յուրահատուկ տեսարան, որը երբեք չի կրկնվի։ Երկրորդ լուսանկարում երևում է արագակնային պրոտուբերանցների լույս արձակող նյութի դուրսցված մասերի մի գիծ, որոնք շարժվում են արագակի մակերևույթով։ Ջոնստոնն այն նկարագրել է որպես փետրավոր ոչ մեծ սրածայր օբյեկտներ, որոնք հայտնվում և անհետանում են ընդամենը մի քանի րոպեում։ Ըստ NASA-ի դրանք կարող են հասնել 9600 կիլոմետր երկարության և արևային նյութի շիթեր ցայտել վայրկյանում 96 կիլոմետր արագությամբ։ Երրորդ լուսանկարում հսկայական ցայտուն պրոտուբերանցը ձգվում է արագակի մակերեսով։ Նկարիչը նշել է, որ աջ կողմում միլիոնավոր տոննա պլազմա առանձնացել է արեգակից և լողում է մակերևույթով։ Լուսանկարում երևացողը օղակաձև պլազման է տաք գազ, որը բաղկացած է էլեկտրական լիցքավորված ջրածնից և հելիումից։ Մթնոլորտային օդում փոշու պարունակությունը գերազանցել է սահմանային թույլատրելի կոնցենտրացիան։ Գյումրիում այն սահմանված նորմալից բարձր է եղել հունիսի 29-ին, Վանաձորում նույնպես հունիսի 29-ին և հուլիսի 1-ից 3-ին։ Իսկ եղանակը շարունակում է փոփոխական մնալ։ Այսօր և առաջիկա 4 օրերին Հայաստանի առանցքի շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանցքին հատվածներում հորդարատ հնարավոր է նաև կարկուտ տեղա։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամուրջ գնացում 19-24 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը կշարունակի մնալ նույնը, ջերմաստիճանի էական փոփոխություն չի սպասվում։ Լոռու մարզում առաջիկա օրերին գիշերային ժամերին պետք է սպասել 12-ից 16, ցերեկները 22-ից 28, Տավուշի մարզում հանգստյան օրերին գիշերային ժամերին կսպասվի 15-ից 21, ցերեկները 25-ից 32 աստիճան տաքություն։ Այսօրվա եթերը սպառված է, հաճելի հանգստյան օրեր եմ մաղթում, ցտեսություն։
Ստացվել է Հրաչյա Պապինյանի Ալավերդի 5000-ամյա ուղի գրքի վաճառքը, 1000 էջ և 1600 եզակի լուսանկար։ Ներկայացված են Ալավերդու ու նրա շրջակայքում ապրած մարդկանց նախապատմական և ուրարտական շրջանի կենցաղը, հավատալիքները։ Ալավերդին և հարևան բնակավայրերը հայկական թագավորությունների, Լոռու Բագրատունի, Գյուրիկյան թագավորների շրջանում, Մոնղոլ Սելջուկների, Վրացիների, Թուրքերի ու Պարսիկների արշավանքների շրջանում։ Ալավերդին որպես միջնադարյան հոգևոր կրթության ու մշակույթի կենտրոն, Քարայր գրատների, Լորվա քաջերի եւ լեզգիների արշավանքների 150-ամյա դրամատիկ պատմությունները, նաեւ Լոռու հնագույն ազնվական տների, միջնադարյան ճարտարապետական գլուխգործոցների շուրջ դրամատիկ անցուդարձերը, Ալավերդու պղնձի 250-ամյա պատմությունը, բոլշևիկյան հեղափոխական պայքարի ու ապստամբությունների Լոռու չեզոք գոտու իրադարձությունները, Ալավերդու թաղամասերի հիմնարձեռնարկությունների, կրթական ու մշակութային հաստատությունների հիմնադրման ու գործունեության կարևորագույն շենք շինությունների կառուցման, քաղաքում հետք թողած մարդկանց պատմությունները, այդ ամենը հղումներով վերաշարադրված շուրջ 200 գիտական աշխատություններից ու հոդվածներից, Խորհրդային Հայաստան, Ավանգարդ, Պղնձի ֆրոնտում և Լոռի թերթերից։ Գիրքն ունի նաև Ալավերդու հիշարժան տարեթվերի հավելվածը, օգտագործված գրականության ցանկը։ Գիրքն օգտակար է Ալավերդու պատմությամբ հետաքրքրվողներին, բուհերի ուսանողներին։ Գիրքը վաճառվում է Ալավերդու Կատա սուպերմարկետի գրախանութում, Սանահին Սարահարթի հրապարակի Սոս Մարկետ գրենական պիտույքների խանութում։ Փոստային առաքումով ստանալու համար զանգահարել 055 18 47 87, գրել թատերական լորի շնիկ mail.ru հասցեով կամ Theatrical Lori Fest Facebook-յան էջին։ Գրքի արժեքը 10,000 դրամ է։